Նախագահ Սերժ Սարգսյանը երեք աշխատանքային այցով մեկնել է Հայաստանի հյուսիսարևելյան պաշտպանական դիրքեր։ Պաշտպանության նախարարի եւ զինվաճուժերի բարձրաստիճան հրամանատարական կազմի ներկայացուցիչների ուղեկցությամբ նախագահը շրջել է սահմանային զորամասերում, այցելել պաշտպանական դիրքեր, ծանոթացել զինվաճուժերի մարտական պատրաստականությանը, բանակաշինության ընթացիկ աշխատանքներին։ Սերժ Սարգսյանը ներկայ է գտնվել նաև ցուցադրական պարապմունքի, լսել բանակային զորամիավորման հրամանատարի զեկույցը ենթակա զորամասերում տիրող իրավիճակի և արկախնդիրների վերաբերյալ։ Զորամասերից մեկում նախագահը մասնակցել է նաև զինծառայողների համար նոր կառուցված ճաշարանի բացման արարողությանը։ Նույն օրը Սերժ Սարգսյանն աշխատանքային այցով մեկնել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։